պարզ է, տնից տեղից զրկված մարդիկ են, այսինքն ինչքան էլ ֆինանսական ներարկում անես, դա կպահանջի ավելին, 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 ինչքան շատ, այնքան լավ, հասկանալի է։ Զրոյից նորից նոր կյանք են հիմնադրում շատերը, իսկ շատերը հյուսիսային պողոտաները իրանցն են եւ բիզնեսներն ու գործարաններն են իրանցը եւ մեծ գործարանները, բայց դե ասենք ռացիոնալ, սթափության մակարդակում, էլ եմ ասում, ես չեմ ասում, մեր միջազգային գործընկերներն են ասում, որ բոլոր անհրաժեշտ քայլերը արվել են եւ արվում են, եւ այդքանից հետո մեղադրել արցախայության նկատմամբ պետական ուրեմն ատելության, ես մոտավորապես ես չեմ վախենում բանավեճից, ես հասկանում եմ ինչ եք ակնարկում, ուզում եք խոսակցությունը տանեք երեկվա միջադեպին, եթե ուզում եք ասեք, ես էլ կասեմ, այնքան կասեմ, որ ձեր միկրոֆոնը կհոգնի։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։